Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստացող անձի երթման արարողությունը կազմակերպվում եւ իրականացվում է ոստիկանության անձնագրային եւ վիզաների վարչությունում։ Այսօր ապրիլի 7-ին տեղի ունեցած արարողությունը կրկնակի խորհրդանշական էր ու բոլորովին պատահական չէր, որ մայրության եւ գեղեցկության օրը Հայաստանի Հանրապետության քաղաքացիության անձնագրեր հանձնվեցին 5 կանանց, նրանց մեջ էր նաեւ Ցվետանա Պասկալևան։ Բուլղարացի հայտնի լրագրողը հայ ազգի կողքին ու նրա հետ էր մեզ պարտադրված պատերազմի առաջին օրերին, դրանից էլ առաջ։ Լրագրողական առաքելությամբ Հայաստան եկած Պասկալևան եղավ պատերազմի ամենաթեժ կետերում, տեսավ ու լուսաբանեց խաղաղ բնակչության կրած Վիշնու կորուստները, իր անաչառ ու անկողնական լրատվությամբ նպաստեց, որ աշխարհը իմանա ու գնահատի իր իրավունքների, իր ինքնության ու գոյության համար պայքարի ելած հայ ժողովրդի մաքարումները, ու նա սիրեց այդ մաքարող ազգը։ Պատերազմից հետո էլ իր ունակությունները, իր պրոֆեսիոնալ հմտությունները շարունակեց ծառայեցնել մեր ժողովրդին նաև խաղաղ ժամանակներ կոչված զինադադարի պայմաններում։ Ցվետանա Պասկալևան, բուլղար ժողովրդի հերոս զավակը, դեռ այն ծանր օրերին էր Հայաստանի քաղաքացի, իր էությամբ այսօր պարզապես վավերացվեց այդ իրողությունը։ Ըստ Հայաստանի Հանրապետության ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, ապրիլի 4-ից 7 ընկած ժամանակահատվածում Հանրապետությունում արձանագրված մարմնական վնասված հասցնելու 29 դեպքից բացահայտվել է 24-ը, Կողոպուտի 2 դեպքից 1-ը, Խարդախության 8, Աբորինի ծառահատման 1, Մաքսանենգության 5, Խուլիգանության և յուրացման 2 ական դեպքերը բացահայտվել են։ Բացահայտվել է Գողության 9 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է սպանության փորձի 1, մարմնական վնասվածք հասցնելու 3 և գողության 6 դեպք։ Անցած 3 օրերի ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 25 պատահար, 38 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Մարտի 31-ից ապրիլի 6-ն ընկած ժամանակահատվածում Երևան քաղաքում իրականացված ծառայության ընթացքում ճանապարհային ոստիկանության ճանապարհապարայկային ծառայության առաջին սպայական գումարտակի ծառայողների կողմից ճանապարհային ոստիկանության հատուկ պահպան ող տարածքի տեղափոխվել 81 տրանսպորտային միջոց, 20 վարորդ մեքենան վարել է ոչ սթափ վիճակում, 2 վարորդի նկատմամբ կազմվել է վարչական իրավախախտման արձանագրություն երթևեկության ընթացքում ծխելու համար, 60 վարորդ տրանսպորտային միջոցը վարել է առանց համապատասխան փաստաթղթերի, իսկ 1 տրանսպորտային միջոցի վրա առանց համապատասխան թույլտվության տեղադրված է եղել գերհզոր ձայնային ազդանշան արձակող սարքավորում։ Ոստիկանության Էրեբունու բաժնի կողմից որպես անհայտ կորած որոնվում է Երևան քաղաքի բնակիչ 1963 թվականին ծնված Արամ Ալբերտի Հակոբյանը, որը սույն թվականի փետրվարի 26-ին ժամը 8-ի սահմաններում դուրս է եկել տնից և չի վերադարձել։ Արամ Հակոբյանի գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Էրեբունու կամ մոտակա բաժին կամ զանգահարել 450202 հեռախոսահամարով։ Ապրիլի 7-ին Կոտայքի մարզի Արզական գյուղի տներից մեկում ուրախության սեղաններ էին գծված։ Մայրության և գեղեցկության տոնից բացի ընտանիքը մեծ շուքով նշում էր Սպահի տատիկի 100-ամյակը։ Օրը հիշարժան էր նաև նրանով, որ Սպահի Գրիգորյանը նոր անձնագիր էր ստացել։ Ոստիկանության անձնագրային վիզաների վարչության Չարենցավանի բաժանմունքի աշխատակիցները տատիկին անհանգստություն չպատճառելու համար որոշել էին անակնկալ մատուցել։ Ծաղիկներով Արզական էին եկել նոր անձնագիրը հանձնելու հոբելյար։ Թորներով ու ծորներով շրջապատված Սպահի տատիկը շնորհակալություն հայտնեց անձնագրային բաժանմունքի աշխատակիցներին։ Շնորհակալություն, ապրի ծերարև, ամեկը տրնեք, 120 տարեկան։ Ոստիկանության աշխատակիցների հոգատար վերաբերմունքից շոյված էր նաև Սպահի Գրիգորյանի թորնուհին։ Չարենցավանի անձնագրային աշխատակիցներից շատ շնորհակալ ենք, որ այս հիշարժան օրը տատիկին հանձնեցին իր նոր անձնագիրը։ Օրն իսկապես կրկնակի տոնական դարձավ։ Չարենցավանի անձնագրային բաժանմունքի աշխատակիցների անակնկալը ստացվել էր։ Սիրելի կանայք, Հայաստանի Հանրապետության ոստիկանության կոլեգիայի և իմ անունից շնորհավորում եմ ապրիլի 7-ի մայրության ու գեղեցկության տոնի արդիվ։ Օրինաչափ է, որ նույն արմատ են կինն ու կյանքը, քանզի մայր կինն է գործում արարչության հրաշքը և կրում մարդու հարատևման պատասխանատվությունը։ Սիրելի գործընկերուհիներ, օջախի մոր, պահապանի ու դաստիարակի սուրբ գործի հետ դուք տղամարդկանց հավասար կրում եք ոստիկանի արժանապատիվ կոչումը, հաղթահարում մեր բարդ աշխատանքի բոլոր դժվարությունները։
դժվարությունները։ Շնորհավորում եմ տոնի արթիվ, մաղթում եմ արդյունավետ ծառայություն օրենքին ու ժողովրդին։ Շնորհավորում եմ եւ լավագույնն եմ մաղթում ոստիկանության ծառայողների մայրերին եւ կանանց։ Լուսավոր տոնի արթիվ շնորհավորում եմ բոլոր մայրերին, մեր պահապան հրեշտակներին, բոլոր կանանց, մեր նպատակների եւ ձեռնարկների համախոհներին ու զինակիցներին։ Թող խաղաղ լինի ձեր օջախների երկինքը, շեն լինեն ձեր տները, թող գեղեցկության հրաշքն ու մայրության երջանկությունը ուղեկից լինեն ձեզ ողջ կյանքում։ Աստված ձեզ պահապան։